սխտորքուր։ Մարտունու սխտորն է տեղական, պարսկականը չէ, ոչ էլ ուզբեկականը։ Որակը ընտիր է, գինն էլ ընտիր, թանկ է վաճառվում։ Ինչքան եք վաճառում։ 1500-ից 2000 դրամ։ Գնում են մարդիկ, գոհ են։ Դե թանկ է, բայց առնողը ում որ պետք է առնում է, էլի տեղականը։ Որ տեղականն է առնում են։ Դե ինձ ճանաչելով որ տեղականն է հաստատ վերցնում են։ Այդ դե պարսկականն ու ուզբեկականը լիքն է, դրա համար էլի էժան է մի քիչ, նրանից էլ են առնում։ Եկամտից գոհ եք։ Չէ։ Ինչի հետ է դա պայմանավորված։ Դե առևտուրային նյութը այն չի, մարդկանց դեռ գումար չկա։ Էժանն են նախընտրում։ Հատով են ուզում, էժան են ուզում, է։ Մարտունից ամեն օր գալիս եք, վաճառում եք։ Չէ, քուր ջան, գնում եմ ընդ տոննայով բերում եմ, վաճառում եմ։ Ուրիշ սխտորից բացի ուրիշ ինչ եք վաճառում։ Ձմերուկ, եմիշ, ասեք տիկին։ 100 դրամ տիկին։ Գիտեմ, քաղցր է։ Շատ մորաքուր։ Իսկ այս տարի բերք շատ է եղել։ Ոչինչ։ Ո՞րն է, որ քիչ է եղել, ցրտահարություն է եղել։ Դե լրիվ էլ փչացրել է, էլի կարկուտան դա քուր ջան, բերք չկա։ Ոչ մի բերք էլ ընդ հաջող չէ ելել։ Փոխհատուցում ստանում եք, որ Դե ես քաղաքից եմ քուր, ես գնում վերցնում բերում եմ։ Հա, վերավաճառող եք այսինքն։ Իսկ ձմերուկը սեխը ինչքան եք վաճառում եք։ Ձմերուկը վաճառում եմ 170 դրամ, սեխը 100 դրամ։